Բարև ձեզ, Շանթի եթերում լրատվության ժամը, այսօր ապրիլի 1-ն է, օրը 2 շաբթի, կարևորի մասին նախ համարոտ։ Հեռախոսազրույց Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի միջև Նիկոլ Փաշինյանը տեղեկությունները հաղորդել Վիեննայում կայացած հանդիպման մասին։ Պարզաբանումներ ուղիղ եթերում Հայաստանի վարչապետն անդրադարձել է Վիեննայում կայացած Փաշինյան Ալիև բանակցություններին։ Ուկրաինայում նախագահ կընտրեն երկրորդ փուլով Զելենսկին ու Պորոշենկոն կփորձեն վերջնական հաղթանակի հասնել ապրիլի 21-ին։ Կումայրի արգելոցի տարածքի փողոցների անավարտ շինարարությունը նոր ավարտի ժամկետներով վերսկսվել է։ 4 փողոցներում շինարարությունն առայժմ ամբողջ ծավալով չէ։ Գյումրիի դրամատիկական թատրոնի տնօրենի մրցույթը կանցկացվի ապրիլի 26-ին։ Այսօր թատրոնի կոլեկտիվը online վաճառողում հայտարարեց, թե ով է տնօրենի իրենց թեկնածուն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստանի վարչապետը տեղեկատվությունը ներկայացրել օրեր առաջ Վիեննայում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ կայացած հանդիպման մասին։ Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը քննարկել են հայ-ռուսական համագործակցության օրակարգին վերաբերող տարբեր հարցեր։ Կողմերը կարևորել են ապրիլի 4-ին Մոսկվայում կայանալիք հայ-ռուսական միջկառավարական համատեղ հանձնաժողովի հերթական նիստը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաեւ ԵԱՏՄ շրջանակում համագործակցության եւ ինտեգրացիոն գործընթացների վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում մի քանի պարզաբանում է ներկայացրել Ադրբեջանի նախագահի հետ Վիեննայում ունեցած հանդիպման մասին։ Փաշինյանը ասել է, որ բանակցություններն ավելի արդյունավետ դարձնելու համար պետք է մոռանալ հին ու կրկնվող տեքստերը, որոնք անցած ժամանակահատվածում ապացուցել են իրենց անարդյունավետությունը։ Նաև հիշեցրել է, որ Վիեննայի բանակցություններին գնացել էին Ստեփանակերտի օրակարգով։ Եվ շատ կարևոր է ընդգծել, որ ես ասել էի նաև եւ հիմա էլ ասում եմ, որ սա բանակցային ֆորմատի փոփոխության պահանջ եւ ակնկալիք չէ, ոչ էլ քմահաճույք, ոչ էլ նախապայման։ Սա ընդամենը բանակցային գործընթացը արդյունավետ դարձնելու խնդիր է։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Հիմա օրինակ, երբ որ ադրբեջանական կողմը ասում է, որ այ կարևորն է, որ բանակցությունների ֆորմատը մնացել է անփոփոխ, այսինքն նրանք դրանով ուզում են ասեն, որ այս բանակցություններում իրենք այս քննարկումներից իրենք հաղթող են դուրս եկել, սա նախ ասում եմ կորեկտ չէ այն տրամաբանության շրջանակում, ինչ որ մենք արդեն իսկ պայմանավորվել ենք, այսինքն չփնտրել հաղթողների եւ պարտվողների, եւ երկրորդը, ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել այն փաստի վրա, որ Ղարաբաղի մասնակցության վրա շեշտելով եւ Ղարաբաղի մասնակցության հարց դնելով, մենք ընդհանրապես ֆորմատի, բանակցային ֆորմատի փոփոխության հարց չենք դրել։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ներքո բանակցության ֆորմատը ընդհանրապես կասկածի տակ չի, որևէ կասկած չկա այդ ֆորմատի վերաբերյալ։ Հարցն այն է, թե ինչ է նշանակում այդ ֆորմատը ըստ էության։ Լեռնային Ղարաբաղը շատ երկար ժամանակ եղել է բանակցությունների կողմ, եւ ԵԱԿ-ը Մինսկի խմբի ձևավորման առաջին փուլից Ղարաբաղի մասնակցության հարցը, մասնակցությունը եղել է հենց բանակցային ֆորմատի տրամաբանության հիմքում, եւ այս առումով մենք բնականաբար ֆորմատի փոփոխության հարց չենք դնում։ Հիմա Վիեննայում արդյոք քննարկվել է Ղարաբաղի մասնակցության հարցը։ Իհարկե քննարկվել է։ Արդյոք մենք լրջորեն փաստարկել ենք այդ տեսակետը։ Իհարկե լրջորեն փաստարկել ենք։ Արդյոք այս հարցի վերաբերյալ կողմերը եկել են համաձայնության։ Իհարկե չեն եկել համաձայնության։ Արդյոք սա նշանակում է, որ այդ հարցը քննարկումներից դուրս եկավ։ Իհարկե ոչ։ Դա նշանակում է, որ այդ թեմայի շուրջ մենք քննարկումները պետք է շարունակենք։
Ուկրաինայում ավարտվել են նախագահական ընտրությունները։ Քվեաթերթիկների ավելի քան 60% հաշվարկի համաձայն առաջատարն է 41-ամյա շոումեն դերասան երգիծաբան Վլադիմիր Զելենսկին։ Նրան գրեթե 2 անգամ զիջում է գործող նախագահ Պյոտր Պորոշենկոն։ Երրորդ տեղում Բատկիվ շինակուսակցության ղեկավար Յուլիա Տիմոշենկոն է։ Զելենսկին և Պորոշենկոն կմասնակցեն ընտրությունների երկրորդ փուլին։ Այն կկայանա ապրիլի 21-ին։ Անդրադառնալով Ուկրաինայի ընտրություններին, Վաշինգտոն Փոստը գրել է. Ուկրաինացիները ծիծաղի օրը ապրիլի 1-ին արթնացան մի իրականությունում, որտեղ կատագերգուն և նախագահի թեկնածու Վլադիմիր Զելենսկին նախագահական ընտրությունների արդյունքներով մոտ է երկրի ղեկավարի պաշտոնը զբաղեցնելուն։ Նախորդ տարվա օգոստոսին փողոցաշինական մեծ ծրագրով Գյումրիի պատմական միջուկի վարպետաց Ղորղանյան Ջիվանի փողոցներում ևս շինարարություն սկսվեց։ Կարճ հատվածներով ընդամենը 100-ից 150 մետր երկարության փողոցներում նախագծային թերությունների և ուշ մեկնարկի պատճառով հիմնային նորոգումները անցած տարվա դեկտեմբերին չհասան ավարտին։ Ժամկետների խախտումներ եղան ոչ միայն 23.8 միլիոն եվրոյի ծրագրում։ Համաշխարհային բանկի ֆինանսներով կառուցվող Շիրազի փողոցը ևս անավարտ է։ Հիմա Գումարի արգելոցի բոլոր փողոցներում վերսկսված են աշխատանքները, որտեղ ամբողջ ծավալով գործի անցնելու համար այս մի քանի օրերին տեղումներն են խանգարում։ Շիրազի փողոցը սկսեցին քանդել անցած տարվա մայիսին, երբ դեռ շինմրցույթ էլ հայտարարված չէր։ Մինչև հայտնի կդառնար ով է լինելու շինարարը, ներքին կոմունիկացիաների անցկացման ու մոնտաժման աշխատանքներ արվեցին։ Շիրազի փողոցը քանդած մնաց մոտ 3 ամիս, արդյունքում օգոստոսին սկսված բուն նորոգումները վերջակետին չհասան գրված ժամկետներում։ Պատճառը նրանում էր կայանում, որ մենք կանխատեսեցինք, որ հնարավոր չէ ճանապարհը տարվա վերջին ավարտվեր, որպեսի ավելնորդ քանդման աշխատանքներ չիրականացնեինք, որ Խոչեթոտեր առաջանար էս թաղամասի բնակիչներին, որոշեցինք մենակ վերևի հատվածում կենտրոնացնել աշխատանքները, որ քչից շատից բարեկարգվի։ Գումարի արգելոցի տարածքում վերակառուցվող փողոցներից ամենաերկարը Շիրազի փողոցն է, մոտ 1 կիլոմետր։ Շիրազի վերակառուցման ֆինանսավորման աղբյուրն էլ է տարբեր ու 23.8 միլիոն եվրոյի ծրագրի հետ կապ չունի։ Անցած տարվա օգոստոսից մինչ դեկտեմբեր հասցրել էին միայն քանդել ու եզրակարերը շարել, թեև նախատեսված էր գոնե 1 շերտով ասֆալտապատում։ Հիմա վարպետները վերադարձել են շինհրապարակ ու սկսել բազալտե սալիկների տեղադրումից։ Սա միայն մի հատվածում, իսկ մոտ 700 մետր երկարության մյուս հատվածում նոր հողային շերտն են հեռացնում։ Հողաշերտը քանդելու և փողոցին ըստ նախագծով թեկություն տալու պատճառով հարակից տների հիմքերն են բացվել, որոշ հատվածներում բակերի ու տների մուտքերն են խախտվել։ Դրա պատճառով առաջ եկած խնդիրները ստիպված հարթում են նորից նախագիծը խախտելով, ու սա լինում է նախագծողի և շինարարի միջև բանավոր համաձայնությամբ։ Նախագծողը այստեղ նախատեսել էր լայն մայթ, որպեսզի այդ մայթի լայնությունը համապատասխաներ փողոցի մնացած մասերի լայնություններին, բայց եթե այդ լայնությամբ կառուցենք, ջրընդունիչ այս համակարգը կփակվեր։ Դրա համար որոշեցինք, որ այդ համակարգը բաց մնա, այդտեղ մայթը մեկիչ նեղացվի։ Պատմական միջուկի հին փողոցների կառուցվածքն ու տների դասավորությունը շինարարների համար լուրջ խնդիրներ են ստեղծում։ Նախագծով մայթերի լայնացում է կատարվում, բայց փողոցների հաշվին։ Շիրազի փողոցում մայթերը ունենալու են մինչև 3.5 մետր լայնություն, բայց որոշ հատվածներում դա անհնար է կատարել ներքին կոմունիկացիաների պատճառով։ Շիրազի փողոցում խոստացած կարմիր ասֆալտը չի լինելու, մինչև ասֆալտին հասնելը հին փողոցում հերթական ստորգետնյա ցանցը քյարիզն է բացվել։ Քարիզի համար ես առաջին ոչինչ չեմ կարող ասել, ուրեմն կարծեմ այդ հնությունների պահպանման գրասենյակից ներկայացուցիչ եկավ, ասես, որ այդտեղ աշխատանքներ չիրականացնենք, մինչև համապատասխան հանձնաժողովը որոշի այդ քարիզի ճակատագիրը։ Սպասում են, բայց առանց ուսումնասիրության հերթական քարիզը կփակվի քաղաքի հին փողոցներից մեկում։ Այստեղ ջրահեռացման վերգետնյա համակարգ է կառուցվում բազալտե սալիկներով։ Աշխատանքները դեռ մասնակի են սկսված, ամբողջ ծավալով գործի անցնելու համար էլ բանվորական աշխատուժը կկրկնապատկեն։ Աշխատուժը պակասունի, աշխատուժը բավարարում է մեզ, եթե անվտանգությունը դիմումներ շատ կա։ Աշխատանքները վերսկսել են Շիրազի հետ հատվող Վարպետաց, Ղորղանյան և Ջիվանի փողոցներում։ Սրանք արդեն մեծածավալ փողոցաշինական ծրագրում ընդգրկված ու դարձյալ ժամկետներից հետընկած փողոցներն են։ Պատմական միջուկի կոլորիտը պահպանելու համար Վարպետաց և Ղորղանյան փողոցներում գրանիտե սալաքարեր են շարվելու։ Ցիկլի ճարվի,
հակին վախվա, այն ավտո չեղթա, միջև չողնա, սիկտես սուխոյ է լարև, ծեմեն դու ավազու ածև է, միջև ճուր չխարես, ինկը չի ծեքնա էլի։ Այս փողոցների համար ավարտի նոր ժամկետներ են սահմանվել։ Ըստ տեղադրված վահանակների 2-5 կազմակերպությունները 4 փողոցներն էլ ավարտելու են մայիսի 15-ին։ Ժամկետի հերթական փոփոխություն շինարարները խոստանում են, որ չի լինի։ Այս անգամ խախտելու դեպքում արդեն կենթարկվեն վարչական պատասխանատվության։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Ապրիլի 26-ին կանցկացվի Գյումրիի Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի տնօրենի ընտրության մրցույթ։ Այսօր թատրոնում տեղի ունեցած ընդլայնված ժողովի ժամանակ հայտարարվել է գեղարվեստական խորհրդի և կոլեկտիվի կայացրած որոշման մասին։ Թատրոնն ունի տնօրենի իր թեկնածուն, նա գեղարվեստական ղեկավար և տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Լյուդվիկ Հարությունյանն է։ Նա առայժմ միակ թեկնածուն է, այլ հավակնորդներ սպասում են, որ կլինեն։ Գյումրիի թատրոնի տնօրենի պաշտոնը թափուր է արդեն 5 ամիս։ Տիգրան Վիրաբյանին Երևանի քաղաքապետի տեղակալ նշանակելուց հետո տնօրենի պարտականությունները կատարում է գեղարվեստական ղեկավար Լյուդվիկ Հարությունյանը։ Գեղարվեստական ղեկավարի և տնօրենի պաշտոնների համատեղությունը օրենքով թույլատրելի չէ։ Հիմա թատրոնը պատրաստվում է նոր տնօրենի մրցույթի, իսկ իրենց թեկնածուն հայտարարեցին, որ գեղարվեստական ղեկավար Լյուդվիկ Հարությունյանն է։ Մենք առաջարկում ենք այն մարդուն, որը 2 տարուց ավելի լինելով տնօրենի կողքին և գեղարվեստական ղեկավար, թատրոնը հասրել է այս սանդղակին։ Կարծում ենք, որ թատրոնը ավելորդ ցնցումներից, խնդիրներից հեռու պահելու համար ամենաճիշտ որոշումը սա է։ Աջեմյանցները վստահ են մեկ բանում, որ այսօր Գյումրիի թատրոնը ճանաչման խնդիր չունի։ Վերջապես եկել է ժամանակը, որ այդ ճանաչումը ամբողջ ստեղծագործական խմբով պահպանեն։ Շատ ծրագրեր ունեն, իսկ դրանք իրականացնելու համար այս թատրոնի կյանքով ու թատրոնին մոտ կանգնած անձ է պետք։ Թատրոնը չի կարող ուրիշ մարդ մտնի, մտավ թե չէ կփլվի։ Եթե թատրոնի մարդ էլ չի, թե թատրոնի մարդ էլ լինի, կարող է ուրիշ կերպ մտածի։ Մենք կոլեկտիվով արդեն մտածում ենք իրա նման, Լյուդվիկ Հարությունյանի նման։ Մենք չենք կարող որևէ մեկին արգելել, որ մի մասնակցեք թատրոնի ընտրությանը։ Դու բոլորն էլ իրավունք ունեն ու կարող են մասնակցել։ Մեր խնդիրն այն է, որ ես հասկացել եմ մի բան, երբ որ դու ապրում ես մի տեղ ու գիտես խնդիրները, դու ավելի հոգատար կլինես։ Գեղարվեստական ղեկավարը հետո ավելացնում է. Թատրոնի դռները բաց են գեղարվեստական նոր որակ ստեղծողների, նոր բեմադրիչների համար, իսկ փորձարկումների ժամանակ Նաճեմյանի թատրոնում արդեն անցել է։ Գեղարվեստական ղեկավարը վստահ է, որ տնօրեն ընտրվելու դեպքում թատրոնի գեղարվեստական որակը չի տուժի, այստեղ էլ ունեն լավ թեկնածուներ։ Չի բացառվում, որ ես չեմ լինելու և համատեղություն չի լինելու։ Որովհետև եկեք ասենք, որ մենք ունենք ռեժիսորներ Հովհաննես Հովհաննեսյան, Ասպրան Բաղդասարյան, մենք ունենք թատրոնում Նիկոլայ Ծատուրյան, որի աչքը միշտ թատրոնում է, որը միշտ հետևում է գեղարվեստական որակին, և համոզված եմ, որ հետակայում էլ հետևելու է։ Հուսով եմ, սա այն հարցի պատասխանն է, թե ով է լինելու։ Ես փոքրինչ կարողացա արդեն մոտավոր նկարագրել, ով կարող է եւ լինել, սա էլ կախված է կոլեկտիվի։ Նախկին տնօրենի հեռանալուց հետո թե որոշակի դատանումներ թատրոնում եղել են, բայց ըստ Լյուդվիկ Հարությունյանի թատրոնը կառավարման աշխատանքում չի թերացել, և արդյունքը այն է, որ աջեմյանցները դեռ հրավերներ են ստանում շուտով հյուրախաղերով կլինեն Իրանում և Ավստրալիայում։ Գյումրու թատրոնի մասին խոսում են ավելի շատ դրսում, քան քաղաքային իշխանությունները։ Քաղաքային իշխանությունները թատրոն գալիս են այն ժամանակ, երբ ինչ-որ ղեկավար է գալիս թատրոն։ Ճիշտն ասած, սա ինձ մի քիչ անհանգստացնում է, ես ավելի շատ գիտեք ինչ, կուզենայի, որ մենք աջակցության կարիք չունենք, մենք հոգատարության կարիք ունենք, մենք ուշադրությունը, եթե այսինքն աշխատանքները նորից կընթանան, Գյումրու թատրոնը նորից կշարունակի իր աշխատանքը, կունենա լավ ներկայացումներ, հյուրախաղերով դուրս կգա տարբեր մարզեր։ Աջեմյանցները թատրոնի օրվա առիթով այս տարի էլ մրցանակների են արժանացել։ Արվեստի վաստակավոր գործիչ դերասան Սամվել Գրիգորյանն արժանացել է Մշակույթի նախարարության ոսկե մեդալի, Հայաստանի վաստակավոր արտիստ Յուրի Ոսկանյանը արտավազդ մրցանակի, դերասան Արսեն Սաղաթելյանն էլ պատվոգրի։ Այս հանդիպմանը թատրոնի կոլեկտիվը հիշեց ու շնորհավորեց Խորեն Աբրահամյանի 89-ամյակը, հատուկ շեշտելով, որ իր ղեկավարած տարիներին Գյումրիի թատրոնը ստեղծագործական մեծ վերելք ունեցավ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Գյումրի երիտասարդական պալատը նշում է գործունեության 3-ամյակը։ 2016 թվականին բացված երիտ պալատը համայնքային ենթակայության է, իսկ հիմնական շարժիչ ուժը կամավորներն են, ովքեր զբաղվում են նաև սոցիալական ձեռնարկատիրությամբ, որի արդյունքում ստեղծվում են ձեռագործ աշխատանքներ, վաճառքից ստացված հասույթը ուղում դարձավ նոր գաղափարների իրականացմանը։ Հիմնադրման 3-ամյակի առիթով այսօր կազմակերպված հաշվետու միջոցառմանը ներկա են բոլոր այն պետական, մասնավոր կառույցների և հասարակական կազմակերպությունների ներկայացումը։
ներկայացուցիչները, որոնց օգնությամբ կյանքի են կոչվել նաև մի քանի բարեգործական նախաձեռնություններ։ Ապրիլի 6-ին մենք մեկնում ենք Տավուշի մարզ, Սամանամերձ Բարավակար գյուղ։ Այնտեղ մենք իրականացնելու ենք բարեգործական ծրագիր բարավակարցիների համար։ Հատկապես ծիրախավորել ենք ականներից տուժած 34 ընտանիքներին եւ փորձում ենք ինչպես նվերների հավաքագրման միջոցով, այնպես էլ մշակութային մեծ համերգային ծրագրի միջոցով իրենց օրը օրացույցի այդ օրը ներկել վառ հիշողություններով։ Մեր հիմնական աշխատանքը իրականացնում են կամավորները։ Կամավորներին սա կամավորների համար երիտասարդական պալատը հարթակ է։ Հարթակ, որը ստիպում է քեզ ստեղծել, որը ստիպում է քեզ սովորել, որը ստիպում է քեզ գնալ առաջ եւ երիտասարդ Հայկական պալատը նաև դասում է քեզ այնպիսին այն մարդը, որը կարող է հետագայում գտնել աշխատանք նաև շուկայում եւ լինել պահանջված նաև իր մասնագիտության եւ նմանատիպ այլ ոլորտներում։ Այսքանը, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։